Բարև ձեզ, ազատության զրուցակիցն է Լեռնային Ղարաբաղի արտգործնախարարի պաշտոնակատար Դավիթ Բաբայանը, շնորհակալություն պարոն Բաբայան, համարյա մեկ ամիս է Արցախը շրջափակված է, ինչ դրությունն ինչպես է գնահատվում։ Շնորհակալություն հրավիրելու համար, օգտվելով առիթից ուզում եմ բոլոր մեր հայրենակիցներին Սուրբ Ծննդյան օրվա հպարտությամբ շնորհավորել։ Իրավիճակը բարդ է շատ, և խնդիրը նրա մեջ է, որ Արցախը իսկապես ամեն օր ուրեմն ավելի մեկ քայլ կամ երկու քայլ գնում է դեպի ուրեմն կատարյալ սով։ Կա բավականին լուրջ խնդիրներ կապված մթերքների, դեղորայքի, վարելիքի, տարբեր ապրանքների հետ ուրեմն լուրջ այսպես դեֆիցիտի ենք մենք առերես։ Պատկերացրեք, նույնիսկ ասենք ատամի մածու, օճա, հասարակ ասենք անեսթեզիայի պարագաներ, թե ամենը ուրեմն շատ խիստ պակաս ենք զգում։ Եվ ինչքան երկար է տևում այս շրջափակումը, այնքան իհարկե իրավիճակը բարդանում։ Պարոն Բաբայան, հանկարծունահանման դադարեցումից հետո հիմա ինչ պահանջ է դնում Ադրբեջան, ինչու՞ չի բացվում այդ ճանապարհը։ Մենք տեսնում ենք, որ ոչ մի պահանջ փաստորեն ուղղակի կանգնած են այնտեղ և շարունակում են իրենց այս ահաբեկչական մարդատյաց քաղաքականը։ Սա ոչինչ ինչ է, քան պարզապես ցեղասպանություն ողջ քաղաքակիրթ աշխարհի աչքերի առջև։ Ինչու ոչ այդ իրենց ուզած մոնիտորինգը, պարոն Բաբայան։ Գիտեք, մենք դեմ չենք մոնիտորինգի, բայց միթե մոնիտորինգի այսպես պահանջը այդպես պետք է լինի, այսինքն 120,000 մարդու սովամահ անել, սա փաստորեն մոնիտորինգի համար են անում, իհարկե ոչ։ Ինչ է, եթե նորմալ այսպես պայմանացություն լիներ, որ գային, պեսնեին տեղում, մենք որևէ մեկին որևէ անգամ նույնիսկ պատրաստ ենք միջազգային թուր ցանկացած խումբ գա, բայց եթե նպատակը այլ է, տվյալ դեպքում այսպես ոչնչացնել Արցախը, դիմում են այդպիսի քայլերի, հիմա էլ չենք դեմ մոնիտորինգ, բայց խնդիրը նա է, որ սա պարզ է, որ այդ մշտադիտարկման հետ որևէ առնչություն չունի։ Տեսել եք այդ մարդկանց, նրանք այսպես շրջակա միջավայրի պահպանման հետ առնչվող մեկ երկու մարդ կա, այն էլ ոչ ուղղակի, մնացածը իրենց պետական կառույցներից, հատուկ ծառայություններից, Ալիևյան կլանից, այսպես Հեյդար Ալիևի հիմնադրամից և այլը, նույնիսկ Գորշ Գայլեր ահաբեկչական կազմակերպության ներկայացուցիչներին, որոնք իրենց այդ նշանները ցույց էին տալիս այդտեղ, չէ՞։ Սա է իրավիճակը։ Այսինքն նոր տարվա նախաշեմին նույնիսկ այսպիսի ուրեմն պահված ցաբերելը սա մոնիտորինգ հետ ինչ-որ կապ ունի, իհարկե ոչ։ Այսինքն սովամահ անել 30,000 երեխա, նպատակը դա է, այո, հենց սովամահ անել։ Պարզապես ըստ Բաքվի այս պատմությունը սկիզբ է առել, երբ Ստեփանակերտն է խախտել պայմանավորվածությունը, ադրբեջանցիները մոտեցել են հանքավայրին ըստ նախնական պայմանավորվածության և դուք թույլ չեք տվել մտնել։ Գիտեք, դա իհարկե սուտ է, Ստեփանակերտը երբևից է որևէ ողջամիտ առաջարկ, որևէ այսպես չգիտեմ տեխնիկական խնդրից չի խուսափել։ Դուք տեսել եք, որ նրանք նույնիսկ այցելել են Սարսափ, բայց ինչի միջև է չէին փակում, որովհետև հաշվարկել են, ինչ-որ իրենց քաղաքականությունն են այսպես վարում, անմարդկային, այնքան են ուրեմն ապելությունը շատ, որ հենց ուրեմն դեկտեմբերին են այդպես այլ հարամանելով ամեն ինչ, 30,000 երեխա կրկնում են, տարբեր երեխաներ ձմեր պապին սպասում, հրաշքներ են սպասում, մեր երեխաներն են սովամահ են, սա է իրենց մոտեցումը։ Թե գիտեն, թե այդպես հեշտ է ամեն ինչ լինելու, և եթե իրենք նման պահվածք են ցուցաբերում, ամեն ինչ հարթ է հա լինելու, աստված էլ է ներելու, հա իրենց երեխաներին, ոչ մի բան չի լինելու իրենց հետ, հա հետագայում, չառաջասխալվում են, բայց սա այլ պատմություն է, խնդիրը նա է, որ միջազգային անորոշությունը պետք է տեսնի ում հետ գործում,
Եվ այլևս չի եզրափակվի միայն հայտարարություններ։ Պարոն Բաբան, այսինքն սկզբունքորեն դեմ չեք, որ ադրբեջանցիները գան նայեն այդ հանքավայրերը, անգամ ոչ միջազգային կազմակերպություններ Չէ, բնապահպանական։ տեսեք, խնդիրը ինչի մեջ է։ Մենք պետք է այստեղ շատ լավ պատկերացնենք նպատակներ։ Եթե իսկապես տեխնիկական մոնիտորինգ են ուզում անել, տեսնեն իրավիճակը ինչպիսին է, մենք էլ ունենք բազմաթիվ խնդիրներ։ Սա կարող է դառնալ շատ լավ հարթակ, այսպես շրջակա միջավայրի պահպանման համար։ Մենք նույնպես ունենք տարբեր այսպես մտավախություններ, այնտեղ ինչ է կատարվում, չէ՞։ Գրաված տարածքներում, գիտեք, ֆոսֆորային զենք են օգտագործել, ոչնչացրել են անտառներ եւ այլ։ Լավ, մի կողմ դնենք, բայց դա այսպեսի նաեւ հարց չէ, մենք պետք է պատրաստ ունենք ցանկացած զարգացումների։ Հիմա եթե նպատակը մոնիտորինգը չէ, այլ Արցախը հայաթափելն է, ուրեմն եթե իրենք միայնակ այցելեն, չի բացառվում, որ արդեն պատրաստ է իրենց մոտ ինչ-որ զեկուցներ վաղուց, որ այդ հանքավայրում, չգիտեմ, նույնիսկ կեղտոտ ռումբ են պատրաստում, ահաբեկչությունը եւ այլն եւ այլն։ Հիմա պատկերացրեք, իրենք մենակ գալիս են, մի քանի օր հետո հրապարակում են, արդեն իսկ վաղուց պատրաստ այդ ուրեմն զեկույցը, հետո գալիս են, մի քանի տարով են փակում, կամ ադրբեջանական բանակը ստորաբաժանումները հարձակվում են եւ գրավում են այդ հանքավայրը։ Նմանավանդ որ մոտիկ է, ուրեմն սա ճակատից, չէ՞, շփման գծից։ Հետո իրենք արդեն իսկ հիմա արդեն իսկ հայտարում են, որ սարսանգնել է իրենց տիրախներից մեկը, որին էլ պետք է գրավել։ Լավ, եթե նպատակը բուն մոնիտորինգն է, խնդրեմ, թող գան տարբեր այսպես խմբեր մասնագիտացված, չէ՞, ասենք Ռուսաստանից, Ամերիկայից, Ֆրանսիայից, չգիտեմ, որտեղից ուզում են լինի, Քենիայից, ուտեղում տեսնեն, որովհետև եթե միայն ադրբեջանցիներն են գալիս, միայն իրենք, դա ճիշտ չէ, դա օբյեկտիվ չէ։ Իսկ այնպես խնդրեմ, բայց չէ՞ որ սարսանգում եկել են եւ որևէ խնդիր չկա, խաղաղապահների հետ միասին գնացել ենք, տեսել են, որ որևէ այնտեղ խախտում չկա բաների, ուրեմն շրջակա միջավայրի պահպանման նորմերի։ Հիմա այս մեկը ինչո՞ւ պետք է նրանից տարբերվել, բայց նպատակը դա չէ։ Նպատակը ուղղակի նման քայլ անելն էր, Արցախը ուրեմն սովի սովամահ անելու ուրեմն քաղաքականություն էր, ուրիշ ոչ մի բան։ Եթե այդպես չլիներ, վաղուց արդեն կարող էին 10 անգամ մոնիտորինգ անել։ Պարոն Բաբան, արդյոք դիտարկվում է միջանցքում ադրբեջանական որևէ անցակետի կամ գուցե ստուգման մեխանիզմի ներդրումը, որտեվ կարծես իրենց դա է, իրենց ուզածը դա է եւ պատճառաբանում են, թե այդտեղով զենք է անցնում։ Եթե ոնց է, եթե ստուգման կետ լինի, դա ստուգման կետ չի լինելու։ Դա լինելու է պարզապես, այսպես, ձերբակալման կետ։ Լաչինի միջանցքում որևէ կետ չի կարող լինել ըստ 20 թվականի այդ չարաբաստիկ պայմանագրության, բայց դա այդպես է, չի կարող լինել որևէ հսկիչ կետ։ Հիմա եթե խախտում են եւ դրանով փաստորեն իրենք ցույց են տալիս, որ գոյություն չունի փաստորեն Լաչինի միջանցք հասկացությունը, որ կոպիտ խախտում են միջազգային պայմանագրությունների, իսկ 20 թվականի այդ հայտարարություն պայմանավորվածությունը պայմանագիր է, կարելի է դասել, եւ դասվում է միջազգային պայմանագրի շարքը։ Ինչ է հետո էլ ասելու են, գիտեք ոնց է, Ստեփանակերտում էլ պիտի հսկիչ կետ լինի։ Մենք պիտի դպրոցներում էլ մեր մարտիկ ունենանք կառավարման համակարգում, դες արդեն գիտեք պարզ է, ինչին է բերել։ Պարոն Բաբան, ինչպես եք գնահատում օթային փոխադրումների հնարավորությունը այս ճգնաժամից դուրս գալու համար։ Մենք պետք է ցանկացած տարբերակ օգտագործենք։ Հիմա Արցախի ժողովուրդը սովամահ է։ Եվ եթե հնարավոր լինի օթային միջանց բացելը, սա նույնպես շատ լավ կլինի մեր ժողովրդի համար։ Իհարկե պետք է նաև անվտանգությունը ապահովի, քանի որ արդեն իսկ Արցախը անկլավ է, այսքան փոքր չի եղել որևէ անգամ իր ողջ պատմության ընթացքում։ Եվ սա իհարկե իրավիճակը մեղմելու
փոքր ինչ մեղմելու տարբերակներից մեկն է, բայց սա լուծում չէ, որովհետև երկարատև լուծումը պետք է լինի 2020 թվականի այդ պայմանագրի դրույթների և նա ուրեմն ընդհանրապես այդ փիլիսոփայության վերականգնում և մշտական կապի ապահով։ Օդային միջանցքը դա, այո, կարևոր է, դա կոգնի, ինչ որտեղ մեղմացնել, բայց դա երկարատև լուծում չի կարող։ Չնայած որ այդ օդային միջանցքի գոյությունը նաև զուգահեռ ճանապարհի բացման, իհարկե շատ շատ լավ կլինի, իդեալական կլինի։ Սա իմ անձնական մտածումն է։ Երբ Մոսկվան հայտնում է, որ ընդանում են բանակցություններ գրեթե ամենօրյա ռեժիմով, ինչ նկատի ունի պան Բաբայան։ Այդ ճանապարհի նաև վերաբացման ուղղությամբ, այսինքն Ստեփանակերտն էլ է ներգրաված այդ բանակցություններում։ Ստեփանակերտը դուք տեսնում եք, որ ամենաշահագրգռված կողմն է, որտեղ մենք զգում ենք այդ ամենը։ Հիմա խնդիրը նա է, որ այստեղ փաստորեն, եթե մենք ֆիքսենք, միայն երկու կողմ են, որ բացարձակապես տուժում են։ Դա Արցախն է, որը Սովամահի է ենթարկում, և դա Ռուսաստան, որը կրում է և քաղաքական, և իմիջային հսկայական կորուստ։ Բացի դրանից նա նաև ուրեմն երաշխավորն է քաղաքության և կայունության պահպանման դարաշրջանում, և Լաչինի միջանցքը գտնվում է իրենց, այսպես, պատասխանատվության ներքում։ Հետևաբար իրենք էլ են չափազանց շահագրգռված, որպեսզի դա այդ ճանապարհը վերաբացվի, և տանում են նաև իրենց խողովակներով համապատասխան քննարկումներ և բանակցություն։ Բայց ի՞նչն է այդ բանակցության սեղանին, պարոն Բաբայան, ի՞նչն է պահանջը։ Պարզապես բացումը, մնացածը այդ տեխնիկական հարցերը, դա շատ հեշտ լուծվող հարցեր են, բայց մենք տեսնում ենք, որ եթե չկա առաջընթաց, ուրեմն Ադրբեջանը ունի այլ նպատակներ, և Թուրքիայի սատարման հետ մեկտեղ, Թուրքիայի հետ մեկտեղ պաշտոն իրականացնում է հայ ժողովրդի ցեղասպանություն։ Այսինքն ձեր արձև դրվում են պահանջներ, որոնք դուք հրաժարվում եք կատարել։ Այս պահի դրությամբ դուք հիշում եք, տարբեր այսպես մարդիկ, այդ թվում նաև այսպես կոչված էկոակտիվիստները կամ էկոահաբեկիչները, նույնիսկ պահանջ են կանչում, որ պետք է Ստեփանակերտում լինի ադրբեջանական ադմինիստրացիա և այլն։ Ու սա պարզ է, որ անընդունելի բան։ Հետևաբար պետք է աշխատանքները շարունակվեն և կարողանանք այդ ծանրագույն իրավիճակից դուրս գալ։ Հիմա ի՞նչ են իրենք ուզում, որ բաց են ճանապարհը, դա նկատի ունեմ, պարոն Բաբայան։ Այս պահի դրությամբ որևէ նոր բան չեն հայտարարում, ուղղակի կանգնած են այն։ Հիմա տեսել եք, որ Կաշենի նաև այդ հանքավայրը փաստորեն և Բեզ Մետալս ընկերությունը դադարեցրել երկրորդ։ Լավ, սրանից էլ այսպես ավելի ծանր մեզ համար քայլ, 2000 մարդ փաստորեն զրկվել է իրենց աշխատանքի, մեր պետական բյուջեի երկամուտների մի պատկառելի փաստորեն աղբյուրը այս պահի դրությամբ չեզոքացված։ Վայ, ինչի՞ չեն քայլ երդենալ։ Պարոն Բաբայան, դուք էլ ասացիք, որ սա Ռուսաստանի պատասխանատվության գոտին է, ինչու չեն բացում իրենք միջանցքը։ Որովհետև Ադրբեջանը և Թուրքիան և նրանց սատարող ուժերը դիմում են նման քայլերի, և հաշվի առնելով նաև երևի այսպես ծանր իրավիճակը Ուկրաինայում, տարբեր այլ տեղեր, շանտաժի են, չի բացանում, որ շանտաժի են ենթարկեն։ Դուք գիտեք, որ թուրքական բանակը ադրբեջանական բանակի հետ լայնածավալ զորավարժություններ է իրականացրել և պաշտոնապես հայտարարել է պաշտպանության նախարարի կողմից, որ թուրքական բանակը դուրս չի գալու տարածաշրջան։ Սա կոպտագույն խախտում է ամեն ինչին։ Նույնը եղել է 2020 թվականի երրորդ, այսպես, ադրբեջանա-արցախյան պատերազմի նախորդի։ Հիմա տարբեր հարցեր կարող է լինել, չէ՞, սա կարող է լինի աշխարհաքաղաքական մի սարսափելի, ինչ ասեմ, ծրագրի մի մասը, և պետք է բոլորը շատ զգուշ վերաբերվեն, այդպես չի, որ գիտեք, շահարկումները շատ կարելի է անել, դեմագոգիա ցուցաբերել, ատելությունից դրթված ինչ-որ քայլեր ձեռնարկել, մենք իրավունք չունենք նման բաների
այսպես նման բաներ անել կամ այդպիսի մարդկանց կարծիքներով խաբվել, որովհետև կան մարդիկ, ովքեր սպասարկում են տարբեր շահեր, այդ թվում նաև հայության այսպես մեջ, չէ, սա պարզ է, ակնհայտ է, բայց պետք է հասկանանք, որ իրավիճակը չափազանց բարդ է, իսկ բարդ իրավիճակում ապուշ և կացնային մոտեցումներ ցուցաբերել գաղափարն է, սա ամենավտանգավոր երևույթներից մեկն է։ Դուք համաձայն չեք այդ թվում և Հայաստանում հնչող քննադատության հետ Ռուսաստանի հասցեին, որ միջոցներ չեն ձեռնարկում, արևմտյան երկրները ուղիղ կոչ են անում Ադրբեջանին բացել ճանապարհը, Ռուսաստանը դա էլ չի անում։ Տեսեք, կրկնում եմ, ով է այս իրավիճակում կորուստներ կրում։ Միայն Արցախը ու Ռուսաստան։ Չէ, սա փաստ է, չէ՞։ Հիմա ժողովրդի շրջանում են մարդիկ, մտածում են, վրդովում են, ոմանք, չէ, տարբեր այսպես կարծիքներ, դա պետք է նույն Ռուսաստանի, որ իր դիրքերը թուլանա նաև հասարակության շրջանակներում և այլ, իհարկե ոչ։ Հետևաբար պետք է հասկանան, չէ, ինչ է կատարվում։ Լավ, մենք շատ գոհ ենք, որ երախտապարտ ենք, որ տարբեր երկրներ կոչ են անում Ադրբեջանին բացել, բայց կոչերով պիտի միայն սահմանափակվի։ Իսկ ով ունի ամենամեծ լծակը տնտեսապես Ադրբեջանի վրա ազդելու։ Տարբեր այլ երկրներ, ոչ միայն Ռուսաստանը և ոչ այնքան Ռուսաստանը։ Հետևաբար պետք է նաև համապատասխան քայլեր չէ ձեռնարկեն, պատժամիջոցներ կիրառեն Ադրբեջանի նկատմամբ, բայց մենք տեսնում ենք, որ պատժամիջոցներն ունիսկ չեն էլ մտածում այդ ամենի մասին։ Այո, մենք ունենք բարի կամքի մարդիկ, բազմաթիվ Ամերիկայում, Ֆրանսիայում, աշխարհում մեկ, շատ երախտապարտ եք, ես տեսնում եք ինչքան իսկապես սրտացավ եմ և քաղաքական շրջանակների ներկայացուցիչներ, հասարակական, ամեն օր ինչ-որ մի բան է պայքարում են ամեն օր, կարելի ասել, բայց պետությունները պետք է քայլեր դնել։ Դե Ռուսաստանն է այդ պարտավորությունը ստանձնել, պարոն Բաբայան, ոչ թե արևմուտքը։ Բայց Ռուսաստանը ստանձնել է պարտավորության մի մասը։ Ինչ է, միջազգային իրավունքի պահպանումը միայն Ռուսաստանն է անում կամ միայն այլ երկրներ։ Հիմա եթե տեսնում են, որ մենք էլ ասել ենք, որ մանդատի հետքնդիր կա, այդ խաղաղապահները չեն կարող պարտադրեն խաղաղությունը, նրանք միայն խաղաղությունը պահպանում են, ասես թվականակը քիչ է, չի կարելի տալ իրենց մանդատ և թվականակը շատացնել, չէ, քայլեր չեն ձեռնարկում։ Չի կարելի ուրեմն պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, սառեցնել այդ երկրի անդամակցությունը տարբեր միջազգային կազմակերպություններին, որոնց ուրեմն գործունեության հիմքում գրած է այնտեղ, ընկած է նաև մարդու իրավունքների պաշտպանության, խաղաղության և կայունության ապահովումը։ Հետևաբար միասին չէ պետք է միջազգային հանրությունը գործի, մեկը եթե միջանցքը անմիջապես այնտեղ պահպանում է խաղաղությունը, մյուսը պետք է քաղաքական բաղադրիչով այդ ամենի մասնակից լինի։ Ի վերջո գոյություն ունի ԵԱՀԿ Մինսկի խումբ։ Իդեպ ձեզ քննադատեցին այդ մանդատի վերաբերյալ հայտարարության համար, որը Փարիզում էի կարել, որ ոչ թե միջազգային խաղաղապահ առաքելություն եք ուզում, այլ ուզում եք ռուսները մանդատ ստանան, պարոն Բաբայան։ Եթե շատ տարօրինակ են հնչում այդ քննադատությունները, որտեղ դա մարդիկ են ասում, որոնք գիտենք մենք, ովքեր են, ինչ շահեր են սպասարկում և ում են ծառայում, չեմ ուզում անուններ տալ, որտեղ նրանք օբյեկտներ են։ Այս սուբյեկտները հետևից կանգնած ուժերն են, որոնք նրանց կերակրում են, հարցը դա չէ, սրանց պետք է շատ հարգել, իմանալ ով են, որովհետև լուրջ ուժեր են, իսկ այն, ով դա հնչեցնում է, սրանք օբյեկտներ են, էլի օբյեկտների հետ երկխոսության մեջ մտնելը իմաստ չունի։ Ինչ տարբերություն, այդ մարդկանց համար ի՞նչն է կարևոր, որ Արցախը փրկվի, թե որ Արցախը կործանվի, թե Ռուսաստանին վատություն անում։ Եթե դա ասում է ինչ-որ այլ երկրի ներկայացուցիչ, հասկանալի աշխարհակրթական մրցակիցներ, բայց եթե դա հայ է ասում, կներեք, կամ այս մարդը չի հասկանում, կամ պարզապես հատ արցախյան, հատ ռուսական քայլեր է ձեռնարկում, մենք չկանք այդ խաղերի մեջ, իմ երեխա սոված է այնտեղ, և ընկնեն երկու դեմագոգի գժի այսպես ջրերը և իրենց փորձել պատասխանել և համոզել, սա մեր գործը չէ, սա անիմաստ է, որտեղ այդ մարդիկ կրկնում են, օբյեկտ են, նրանք չեն որոշում ինչ ասեն, նրանք պատվեր են կատարում,
տարաները։ Հետևաբար խնդիրը սրա մեջ է, մենք որևէ մեկի դեմ չենք, մենք ոչ Ամերիկայի թշնամին ենք, մենք ոչ Ֆրանսիայի, ոչ Իրանի, ոչ մեկի։ Մենք իրավունք չունենք լինենք որևէ մեկի թշնամին, որտեղ մենք ի վերջո մի կողմ ունենք աշխարհակահաղթական, պատմական, մշակութային կապերը, ի վերջո մենք ունենք սփյուռ։ Եվ պարտավոր ենք ունենալ լավ հարաբերություններ բոլոր այն երկրների հետ, կրկնում եմ, պարտավոր ենք, որտեղ կա հայկական սփյուռ։ Լավ, ոչ մենք կարող ենք վատ հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ, մի կողմ դնենք աշխարհակահաղթականությունը, մի կողմ դնենք, որ միայն Ռուսաստանն է ի վիճակի պահպանել խաղաղություն ու կայունություն և մեր անվտանգությունը։ Չէ՞ որտեղ 3 միլիոն հայ կա։ Լավ, ոչ կարող ենք Ամերիկայի հետ վատ լինենք, եթե այնտեղ 2 միլիոն հայ կա և այդ հայերը տասնամյակներ շարունակ կանգնած են Արցախի կողքին, կամ Ֆրանսիայի մեր հայության քույրերին և եղբայրին, Ավստրալիայի, Արգենտինայի, Իրանի, իրեն տարբեր երկրների, եթե այդ հնարավորությունը ունեն, իսկ աշխարհում միայն 2 ազգ կա, որ ունի այդպիսի հնարավորություն, տարբեր երկրների, նույնիսկ եթե նրանք վատ հարաբերություններ ունեն մեկը մյուսի հետ, պահպանել նորմալ կապեր, դա հրեա ժողովուրդն է և հայ ժողովուրդը։ Եթե չեն կարում դա իրականացնել, ուրեմն կամ իսկապես ապուշ ենք, կամ այնքան ենք ատում մեր ազգը և ժողովուրդը, որ սպասարկում ենք ուրիշների շահերին։ Այդ մեր սովորեք Թուրքիայից, էլի։ Լավ, հեռու չեն գնում։ Ամենամտերիմ դաշնակիցն է Ամերիկայի միացյալ նահանգները և ՆԱՏՕ-ի կարևորագույն անդամն է։ Բայց նաև շատ ջերմ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ։ Սովորեք, էլի, լավ, վերջապես սովորեք։ Այդ նույն երկիրն է կոտորել մեզ, ձեզ։ Ինչի՞ չեք սովորում։ Ի վիճակի չեք, թե չեք ուզում։ Էս ա խնդիրը, հասկանում եք, դրա համար պետք է շատ զգուշ լինենք, հասկանանք, որ իրավիճակը ծայրաստիճան ծանր է, որ Արցախը կանգնած է կյանքի և մահվան, ուրեմն այս շեմին, եթե Արցախը կարևոր է, ուրեմն պետք է հոգատար վերաբերմով, եթե կարևոր չէ, սա այլ հարց է, բայց Արցախի կործանումից անգամ մի կասկածեք, նույն իրավիճակում վաղը հայտնվելու է Երևան, ռմբակոծությունների տակ, սա փաստ է, հասկանում եք, որտեղ Արցախի կործանումից հետո այդ վեկտորները Թուրքիան և Ադրբեջանը կանգ չեն առնել։ Հաջորդը Շուշին շրջանցող ճանապարհի հարցն է, որ այսօրին բարձրացվում է, այդպես էլ այն չկառուցվեց և փաստացի Արցախը կանգնեց այս ճգնաժամի առջև, պարոն Բաբայան։ Նու, սա երկարատև գործընթաց է, իհարկե պետք է մտածել հիմա տարբեր սցենարներ, որպեսզի ուրեմն իրավիճակը ինչ-որ տեղ ավելի կայուն դարձնելու համար, բայց այս պայի դրությամբ հիմնական շեշտը պետք է դրվի ինչ-որ տեղ նախ և առաջ սովամահ անելու այդ գործընթացը կանխելու և ճանապարհը վերաբացելու։ Հետագայում իհարկե պետք է ամեն ինչ անել, որպեսի ուրեմն Ադրբեջանի կողմից այս ուրեմն քայլերի, հնարավոր քայլերի սկսնակ չեն լինելու միայն ուրեմն այս անգամ փակելը, վաղը եթե բացեն կարող է մյուս օրն էլ փակեն, այսինքն տարբեր քայլերի նրանք դիմելու են, հատկապես այս 2023 թվականի ընթացքում, միգուցե 24, որովհետև հետագայում եթե կայունանա իրավիճակը գլոբալ առումով և տարբեր տարածաշրջաններում, այսպիսի ուրեմն պահվածք Ադրբեջանը դժվար է ցուցաբերել, և նրանք ուզում են դրանից օգտվելով այս մոտակա ժամանակները իրենց նպատակները փորձեն իրականացնել։ Եվ պարոն Բաբայան, վերջում դուք բանակցային ինչ հնարավորություն ձևաչափ եք տեսնում այսօր, այն դեպքում, երբ Ադրբեջանն ասում է, որ միայն Ղարաբաղը հայերի հետ ուղիղ երկխոսության է պատրաստ և ոչ երբեք միջազգային միջնորդությամբ։ Գիտեք ոնց է, մենք, դուք քաջատեղյակ եք, արդեն տարիներ շարունակ զբաղվում ենք նաև այդ քաղաքական հարցերով, մենք երբեք դեմ չենք եղել բանակցությունների, երբեք։ Ընդհակառակը 1996-97 թվականներից հետո, երբ որ Արցախը փաստացի այսպես լիարժեք ձևաչափը բանակցային գործընթացի խախտվեց և Արցախը ոչ լիարժեք ձևով էր մասնակցում բանակցային գործընթացի, մենք միշտ կարևորում ենք, որ անհրաժեշտ է վերականգնել այդ լիարժեք ձևաչափը։ Ուղղակի այստեղ կա մի խնդիր, շատ կարևոր, Ադրբեջանը փորձում է դիտարկել այդ բանակցությունները որպես ներադրբեջանական երկրություն, այսինքն աբորիգենները, որոնք սխալվել են 1988 թվականին, հիմա ուրեմն եկել են, ներողություն են խնդրում,
աղաչում են որպեսի մայր Ադրբեջանի իրենցների եւ տրամադրի ինչ որ ապրելու իրավ եւ ինչ որ անվտանգություն առանց որևէ կարգավիճակ, առանց որևէ բան։ Իհարկե մեզ համար սա անընդունելի է, նույնիսկ ցանկացած կարգավիճակ Ադրբեջանի կազմում մեզ համար անընդունելի։ Ո՞տե մենք անցել ենք այդ ամենով, մենք գիտենք, հիմա տեսնում ենք սովամահ են անում մեր ժողովուրդը։ Այս այսպիսի եւ ասել ենք որ լինելու է համակենտրոնացման ճամփարի պես մի բան։ Արցախը փորձում են դրան վերածել եւ այլն եւ ոչնչացնել։ Ինչը իրականացնում են։ Հետևաբար, եթե երկխոսությունը միտված է հակամարտության համապարփակ կարգավորման եւ պատճառների ոչ միայն հետևանքների վերացման, կընտրեմ այդ դեպքում ինչի՞ չպետք է նաեւ, ասենք, Հայաստանը մասնակցի, ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահ ու երկրները, ինչի՞ չպետք է մասնակցի։ Եթե Ադրբեջանը չի ուզում, ուրեմն այլ նպատակներ։ Շնորհակալ եմ մեր հրավերին արձագանքելու համար եւ հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Լեռնային Ղարաբաղի արտգործնախարարի պաշտոնակատար Դավիթ Բաբայանը։